Եվ պարոնայք սպանը, երկաս սպանը, հետա քննիշն է, քննիշն է, բաժնի պետեր տեղակալն է, ձեր չի պրկելու նույնիսկ այն, երբ որ մեր քաղաքացիներին կանում են բաժիններ, դուք ասում եք գիտեք, մենք ենք դեմ Նիկոլին, դուք չեք հարցը տալիս, բա Նիկոլը երբ է կգնա, դուք չեք անդրադառնում, կամ չեք ուզում հասկանալ, որ հոգով Նիկոլին դեմ լինելով,